Ինչու են Բաքուն եւ Թեհրանը սկսել հավասարակշռել ուժերը պատերազմի շեմին։ Իրանական կողմը շարունակում է պնդել Ադրբեջանում եւ Ղարաբաղում իսրայելական ուժերի եւ սպառազինման տեղակայումը։ Երևանի info.net-ում գրում է. Ռուսականավոր քաղաքագետ Ռեգնում գործակալության խմբագիր Ստանիսլավ Տարասովը վերլուծել է Իրանի եւ Ադրբեջանի ղեկավարությունների օրերս հնչեցրած մեղադրանքներն ուղված մեկը մյուսին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մեկնաբանելով Թեհրանի մեղադրանքները, թե Բաքուն իսրայելին ներքաշել է տարածաշրջան, հայտարարել է, որ դա ճիշտ չէ, եւ Իրանի ղեկավարությունը ստիպված է լինելու պատասխան տալ այդ հայտարարության համար։ Հեղինակը հիշեցնում է, որ նախորդին Իրանի ԱԳ նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանն իսրայելին մեղադրել է պնդելով, որ երկիրը փորձում է օգտվել Լեռնային Ղարաբաղի հետ կապված բարդ իրավիճակից։ Նրա խոսրով իսրայելցիները ներկայություն են հաստատել Ադրբեջանի տարածքում։ Թեհրանն Ադրբեջանին մեղադրում է պատերազմի ժամանակ Լեռնային Ղարաբաղում իսրայելցի ռազմական մասնագետների տեղակայման մեջ։ Ըստ երևույթին խոսքն իսրայելական ռադիոէլեկտրոնային հետախուզության ստորաբաժանումների մասին է, որոնց ներկայությունը կարող էին ֆիքսել իրանական հատուկ ծառայությունները։ Իսկ այժմ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար բրիգադային գեներալ Գիոմ Մարս Հեյդարի կարծիքով Ադրբեջանի տարածքում են գտնվում իսրայելի ներկայացուցիչները եւ ԵՊ գրոհայինները, նշում է Տարասովը։ Իրանի նախկին դիվանագետ Ամիր Մուսավին Ալ-Մայադին հեռուստաալիքին տված հարցազրույցում որոշ մանրամասներ է ներկայացրել։ Նրա տեղեկություններով Ադրբեջանում 1000 իսրայելցի մասնագետ է գտնվում եւ ԵՊ 1800 ահաբեկիչ։ Գործը հասել է նրան, որ Բաքվի եւ Թեհրանի միջև սուր քննարկումներին որոշել է միջամտել Ռուսաստանում իսրայելի դեսպան Ալեքսանդր Բենցվինը, որը մեծ հիմարություն եւ երևակայություն է անվանել Ղարաբաղում իսրայելցին զինվորականների ներկայությունը։ Հավանաբար այս տվյալները ստացվել են իրանական հետախուզությունից։ Նույն տեղեկությունների համաձայն Զանգելանում իսրայելական ռադիոէլեկտրոնային համակարգեր են տեղակայվել, գրում է փորձագետը։ Ինչպես հոդվածագիրը նշում է, մի շարք փորձագետների կարծիքով Թեհրանը մտահոգություն ունի որոշակի արտաքին ուժերի օգնությամբ երկրի ադրբեջանական շրջաններում հնարավոր ապստամբության բռնկման շուրջ, որին կարող է հաջորդել հարավային Ադրբեջանի դուրս գալն Իրանի կողմից։ Միևնույն ժամանակ իրադարձությունները յուրօրինակ զարգացում են ունենում։ Արտաքնապես Իրանն իրավիճակը ներկայացնում է որպես սպառնալիք Բաքվի կողմից, սակայն Իրանում կան ուժեր, որոնք որոշակի պայմաններում եւ հանգամանքներում պատրաստ են տարածքային պահանջներ ներկայացնել Ադրբեջանին, որը նախքան 19-րդ դարում Ռուսաստանին միանալը իրանական նահանգ է եղել։